60-ական թվերին բոլոր զավոդները իր ղեկավարությամբ գալիս էինք պարատ մայիսի 1-ին։ Գալիս էինք սենց պրոսպեկտով դուրս էինք գալի հրապարակ։ Հրապարակում կանգնած էր առաջի քարտուղարը Քոչինյանը։ Շատ լավ հիշում եմ, էլ խորոված, էլ քյաբաբ, ինչ ասես։ Լավ օրեր են։ Այ նույնը նույն էս եմ հիշում։ Ինչ աշխատանք եք կատարել առաջին անգամ։ Բանվորություն եմ արել։ Դու գնացել եմ բանակ, 3 տարի ծառայել եմ, բայց 3 տարի էր։ Հետո եկել եմ, անցել եմ արդեն Արփասևանի վարչության պետի վարորդ, 70 թվի Քոչինյանի, տենց Հիմա աշխատում եք։ Հիմա դե մի ով աշխատում եմ, ով տա մեզ աշխատանք, բալի ջան։ Այո։ Իսկ ըստ ձեզ ինչպիսի իրավիճակ է Հայաստանում աշխատատեղերի։ Շատ ընտիր, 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 շատ լավ է։ Հայաստանը զարթնել է։ Ես մեզ ինչ վարձատրվում են։ Ինչպես։ Պատշաճ վարձատրվում են աշխատողները։ Հա, բա իհարկե, հա, բոլորը, հա։ Շատ լավ է։ Արթնացել է մեր Հայաստանը։ Հիշեք մեր անցյալը, ինչ կա, ավելի լավ է ելել։ Հիմա լավ է, ինչ էլ։ Եկել եք ձեր տոնը նշելու մի խոսքով։ Այո, մայիսի 1-ը։ Լավ օրեր էր։ Համերգ է լինելու, մասնակցելու եք համերգին։ Հա, հրավիրված եմ միտեղ կգնամ երեկոյան։ Մեր բարեկամների կողմից մայիսի 1-ը տոնենք, 60-ական թվերին բոլոր զավոդները իր ղեկավարությամբ գալիս էինք պարատ մայիսի 1-ին։